Ախմարտիկ! Գողանում եմ հարուստներից, տալիս եմ աղքատներին։ Մի փոքր տոկոս է վերցնում։ Բայց է ժլա չեմ, պրկում եմ սիրուն կանանց։ Ինչ տղա է, պարորուհունը։ Սիրում եմ ազնի պայքար ու հանդուգն աղջիկներին։ Բայց միշտ ասում եմ, որ սիրում է, երբ իրեն վճարում են, երբ մարդակերն անտառում հափշտակում է կնոջ։ Դա լավ չէ, լավ չէ։ Երբ գեղեցկուհին հրեշի կողքին է, դա ինձ մարկացնում է, մարկացնում է, մարկացնում է։ Կվեցնեմ դարակս ու կխրեմ սիրտը, ուշադիր դղարանը, որովհետև սկսում եմ։